Եթե խորհրդարանական ընտրությունները տեղի ունենային հաջորդ կիրակի, ապա քաղաքացիական պայմանագիրը երկրորդ տեղը զբաղեցնող քաղաքական ուժից գրեթե եռապատիկ ավելի քվե կստանար։ Միջազգային հանրապետական ինստիտուտի ուսումնասիրությունն է փաստում։ Տվյալները հավաքվել են 2026 թվականի փետրվարի 3-ից 13 ընկած ժամանակահատվածում։ Քաղաքացիական պայմանագիր Նիկոլ Փաշինյան 29%, Մեր ձևով Ուժեղ Հայաստան կուսակցություն Սամվել Կարապետյան 11%, Հայաստան դաշինք Հայ հեղափոխական դաշնակցություն Ռոբերտ Քոչարյան 4%, Բարգավաճ Հայաստան կուսակցություն Գագիկ Ծառուկյան 2, Հայաստանի Շնորհապետական կուսակցություն Գուրգեն Սիմոնյան 1, Վարդան Ղուկասյան ԴՕԿ 1, Միասնության թևեր կուսակցություն Արման Թաթոյան 1, Հանրապետություն կուսակցություն Արամ Զավենի Սարգսյան 1%։ Հարցվածների 28%-ը նշել է, որ չի կողմնորոշվել, 11%-ը հրաժարվել է պատասխանել։ Քաղաքական վերլուծական գործիքները եւս մոտավորապես նման պատկեր են տալիս։ Հետևաբար կա վստահություն հետազոտության հրապարակված արդյունքների հանդեպ, ասում է հայկական խորհրդի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Դրանց հիման վրա կարելի է ակնկալել ապագա խորհրդարանում համամասնությունը։ Ամենահավանական սցենարն այն է, որ առաջին տեղում լինելու է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Թե քանի տոկոսով առաջին տեղում, դա շատ կարևոր է իհարկե, կա հավանականություն, որ կարող են մեծամասնություն հավաքել անմիջապես, բայց կախված գործընթացներից այդ թիվը կարող է տատանվել իմ գնահատմամբ 45-ից մինչև 55%-ի սահմաններում, ինչը որոշակի զարգացումների դեպքում ցանկացած պարագայում կարող է դառնալ մեծամասնություն, որովհետև գիտենք, որ փոշիացած ձայներ շատ կան, որոնք տարբեր կուսակցությունների միջև կբաշխվեն եւ դրա հետևանքով քաղաքացիական պայմանագիրը նույնիսկ զուտ 45% հավաքելու դեպքում փոշիացած ձայների շնորհիվ կարող է անցնել 51%-ը։ Երկրորդ տեղում ակնհայտորեն ռուսամետ ընդդիմությունը կամ ընդդիմության գլխավոր ներկայացուցիչը Սամվել Կարապետյանը կլինի, եզրակացնում է քաղաքագետը, սակայն ըստ նրա հետաքրքիր զարգացումներ կարող են լինել երրորդ տեղի համար։ Քոչարյանի նկատմամբ վստահությունը կամ համակրանքը ակնհայտորեն գերազանցում է Ծառուկյանի նկատմամբ համակրանքին, բայց հարց է, թե Ռոբերտ Քոչարյանը ինչպես է գնալու ընտրություններին դաշինքի միջոցով, թե կուսակցության, որպես կուսակցության ղեկավար մի կողմից, եթե նա որևէ կուսակցություն գլխավորի բացի դաշնակցությունից, սա կլինի դաշնակցության նկատմամբ ոչ ազնիվ։ Եթե նա գլխավորի դաշնակցություն կուսակցությունը, սա այլ խնդիրներ կարող է առաջացնել, հաշվի առնելով, որ նա երբեք դաշնակցություն կուսակցության անդամ չի եղել, իրենք այս դիլեման պետք է ինչ-որ կերպ լուծեն Ռոբերտ Քոչարյանի դաշնակցությունը։ Եթե Քոչարյանը եւ դաշնակցությունը որոշեն դաշինքով գնալ ընտրության, ստիպված կլինեն հաղթահարել 8%-ի շեմը, ինչը անհավանական է համարում Ղևոնդյանը, իսկ Ծառուկյանն իր կուսակցությամբ 4%-ը հաղթահարելու դեպքում խորհրդարանում հայտնվելու ավելի մեծ շանսեր է ունենում։ Ըստ նրա, այլընտրանքային ուժերից որևէ մեկը հնարավորություն չունի 4%-ը հաղթահարելու, սակայն անվիճելի է համարում կառավարող ուժի առավելությունը մեծամասնություն ձևավորելու հարցում։ Անգամ չկողմնորոշված զանգվածի ձայները կարծում է, որ կբաշխվեն նույն համամասնությամբ, ինչ մյուսներինը, փորձն է ցույց տվել։ Եթե այստեղ, այսպես ասենք, 3 հոգի քվեարկում է քաղաքացիական պայմանագրին, 1 հոգի քվեարկում է Սամվել Կարապետյանի ուժին, ապա նույն կերպ այդ չկողմնորոշված զանգվածում ի վերջո ընտրություններին մասնակցողների մեջ կողմնորոշվում են նույն կերպ 3 հոգի չկողմնորոշվածներից կողմնորոշվում է հանուն կամ կողմ է լինում քաղաքացիական պայմանագրին քվեարկում է այդպես 1 հոգի կողմնորոշվում է եւ կողմ է լինում Սամվել Կարապետյանի ուժին եւ քվեարկում է այդպես։ Այս արդյունքը կառավարության քաղաքականության ուղիղ արտահայտությունն է, կարծում է փորձագետը։ Կառավարության վերջին 6 ամսվա ամենամեծ ձեռքբերումը 17%-ի գնահատմամբ անվտանգության խաղաղության ապահովումն է։ Ըստ հերթականության հանրությունը ձեռքբերումների շարքում նշում է արտաքին քաղաքականության դիվերսիֆիկացումը, ճանապարհների բարեկարգումը, առողջության համընդհանուր ապահովագրությունը, փոփոխությունները բանակում։ Բնականաբար վերջին ժամանակներում արտաքին քաղաքական դաշտում այդ որոշումներից գլխավորը խաղաղության գործընթացն է, օգոստոսի 8-ի համաձայնություններ, Վենսի այցը, առաջիկայում սպասվում է նաև եվրոպական համայնքի համաժողովը Երևանում, որից հետո կլինի շքերթ, արդեն դրա մասին հայտարարվել է, եւ այդ ամենը իշխանությունները կամ իշխանություն ունեցող քաղաքական ուժը կապիտալացնելու են, օգտագործելու են իշահ իրենց, ոչ միշտ է, որ քաղաքացիները տարբեր հնարավորությունների շրջանակներում կառավարությանը հիշում են։ Առավել եւս այն, որ հայտարարվեց թոշակները բարձրանալու են, սա էլ իմիջիայլոց մի իրավիճակ է, երբ ներքին քաղաքականությունում արդեն իշխանություններին ձեռնտու է եւ համընկել են շահերը Հայաստանի Հանրապետության եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության։
Հարցվածների մեծամասնությունը կարծում է, որ Հայաստանը շարժվում է ճիշտ ուղղությամբ։ Հետևաբար 20%-ի կարծիքով ամենավստահելի գործիչը Նիկոլ Փաշինյանն է, երկրորդ տեղում Սամվել Կարապետյանն է 10%-ով։ Հետազոտությանը մասնակցած քաղաքացիները գնահատականներ են հնչեցրել նաև զինված ուժերի, հայ առաքելական եկեղեցու, տեղական ինքնակառավարման մարմինների, դատարանների եւ այլ կառույցների վերաբերյալ։ Ամենամեծ վստահություն վայելող կառույցը բանակն է։ Հարցվածների 73%-ը լիովին կամ ավելի շուտ գոհ է զինված ուժերի աշխատանքից։ Այս ցուցանիշը 2023 թվականի մարտի համեմատ աճել է 23%-ով, իսկ եկեղեցու աշխատանքից գոհ քաղաքացիները շատ ավելի մեծ թիվ են կազմում, քան եկեղեցու ղեկավարությունից գոհունակություն հայտնածները։ Եկեղեցու նկատմամբ հարգանքը որոշ դեպքերում գուցե նշանակում է Հայաստանի իշխանությունների նկատմամբ ընդհակառակը բացասական վերաբերմունք, բայց այլ դեպքերում չի նշանակում բացասական վերաբերմունք, որովհետև ես ինքս օրինակ հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ եւ եկեղեցու նկատմամբ ունեմ հարգանք, բայց եկեղեցու քաղաքական գործունեության նկատմամբ կամ եկեղեցու որոշ ներկայացուցիչների քաղաքական գործունեության նկատմամբ բացասաբար եմ վերաբերվում։ Եթե առաջիկա կիրակի անցկացվեր Եվրոպական միությանը Հայաստանի անդամակցության հանրաքվեն, քաղաքացիների 51%-ը կողմ կլիներ, դեմքը քվեարկեր 13%-ը։ Քաղաքականության վերաբերյալ տեղեկատվություն ստանալու համար առավել հուսալի լրատվամիջոց հարցվածները համարում են հանրային հեռուստաընկերության առաջին ալիքը։ Վարդուհի Արզումանյան, լուրեր։